Բարի երեկո։ Թոքաբորբը տարածված բորբոքային հիվանդություն է, որը ախտահարում է թոքերը եւ կարող է առաջացնել թթվածնային անբավարարություն, հետեւաբար պետք է շատ հետեւողական լինել հիվանդության առաջացման դեպքում։ Ընդհանրապես 1 տարի առաջ թոքաբորբ բառը մեր մեջ չէր կարող առաջացնել նման հուզական պատասխանատվություն, քանի որ մենք տարվա ընթացքում համոզվեցինք, որ ունենք մահացությունների մեծ թիվ, ունենք կորոնավիրուսային համավարակ, առաջին պիկը, երկրորդ պիկը եւ այս պահին գտնվում ենք այդ համավարակի ամենադժվար հաղթահարման փուլում։ Թոքային պարկերը լցվում են բորբոքային հեղուկով, հա, թարախ, շրջաթարախային կամ շրջաֆիբրինային բնույթի։ Վերջի ստատիստիկ տվյալներով 2017 թվականին մինչև 5 տարեկան երեխաների շրջանում մահացության դեպքը կազմել է ընդհանուր մահացության դեպքի 15%-ը։ Դուք դա պատկերացնում եք, ինչ մեծ թիվ է։ Ինկուբացիոն շրջանը կորոնավիրուսային թոքաբորբի դեպքում տևում է շատ ավելի երկար, քան սովորական, քան մինչ այդ հայտնի մեծ թոքաբորբերի դեպքում։ Մեր երկրում առողջապահական համակարգը աշխատում է ģեր ծառաբեռնված, եւ ես չեմ պատկերացնում, որ ģեր ծառաբեռնված բառը նկարագրում է այն իրավիճակը, ինչ որ հիմա տեղի ունենում Հայաստանի առողջապահական համակարգում։ Կգա մի օր, երբ որ այև մեր իմ կոլեգայի ասացի պես չլինի նաև այն մարդը, որ պետքա բուժի այդ սանիտարական սանիտարահիգենի կանոնը չպահպանող քաղաքացուն։ Այն կանայք եւ աղջիկները, ովքեր շատ ավելի կարեւորում են իրենց գեղեցիկ կազմվածքը, նրանք չունեն այս խնդիրը եւ կարող են ռացիոնում ավելի շատ ավելացնել։ Ընդհանուր մահացության կառուցվածքում թոքաբորբը զբաղեցնում է 5-րդ տեղը եւ հիմնական ռիսկի գործոններն են քրոնիկ հիվանդությունները, ծխելը, մրսածությունը, մի շարք վարակային հիվանդություններ։ Թոքաբորբը ժամանակին հայտնաբերելու համար նախ եւ առաջ պետք է իմանալ, թե ինչպիսի դրսեւորումներով այն կարող է հայտ գալ, եւ այդ հարցերի շուրջ ենք այսօր խոսելու մեր տաղավարում։ Իսկ դրա համար տաղավար ենք հրավիրում Հայաստանի ազգային ներկայացուցիչ եվրոպական ռեսպիրատոր միությունը բժիշկ թոքաբան Իրինա Խաչատրյանին, համեցեք բժիշկ։ Բարի երեկո։ Այսօր անդրադարձել ենք թոքաբորբին եւ կարծում եմ պատահական չէ, որովհետեւ COVID-19-ի մասին խոսելիս միանգամից առաջին վախերը հենց դրա հետ են կապված, արդյոք պացիենտի մոտ ու մոտ արդեն թեստը դրական է ցույց տվել, դրսևորվում է հիվանդությունը թոքաբորբով թե ոչ։ Մինչև կանդրադառնանք COVID-ի դեպքում թոքաբորբի դրսևորմանը, հասկանանք թե ինչ է առհասարակ իրենից ներկայացնում այս հիվանդությունը։ Խոսելով թոքաբորբի մասին, պետք է առաջի արտահայտությունը որ ասեմ, դա սուր ինֆեկցիոն բորբոքային պրոցես է, որը ուղեկցվում է իհարկե թոքերի շնչառական հատվածի բորբոքումով եւ, ինչպես դուք նշեցիք, թթվածնի անբավարարության առաջացումով։ Փորձենք հասկանալ, ինչպես է դա տեղի ունենում։ Բոլորս գիտենք, որ մեր թոքերում մենք ունենք, այսպես ասած, շնչառական պարկիկներ, հա, այլ կերպ մենք իրենց ասում ենք ալվեոլներ։ Առողջ մարդու մոտ, եթե մենք թոքաբոր առհասարակ ինչ-որ խնդիր չունենք, ռեսպիրատոր խնդիր չունենք, այդ ալվեոլները շնչառական ակտի ժամանակ լցվում են օդով, հա, ներշնչման ժամանակ նրանք լայնանում, օդը կլանում են, արտաշնչման ժամանակ սմկում են եւ ացաթթու գազով հարուստ օդը արտազատվում է մեր օրգանիզմից կամ արտաշնչական օդի միջոցով դուրս է գալիս, եւ դա նորմալ շնչառական ակտն է, որի միջոցով տեղի ունենում գազափոխանակություն։ Թոքաբորբի ժամանակ տվյալ ալվեոլները, կամ այլ կերպ ասած, որպեսզի ավելի հասանելի լինի, շատ բժշկական տերմիններով ճացենք, այո, այդ շնչառական կամ թոքային պարկերը լցվում են բորբոքային հեղուկով, հա, դա թարախ, շրջաթարախային կամ շրջաֆիբրինային բնույթի, բորբոքային հեղուկով, որը իհարկե խանգարում է օդի ներթափանցումը տվյալ շնչառական պարկ եւ բնականաբար գազափոխանակության խանգարում, ինչը դրսեւորվում է թթվածնակահացով եւ թթվածնակահացին բնորոշ կլինիկական դրսեւորումը։ Ահա զանգերը որոնք են, որ պացիենտը արդեն կարող է ենթադրել, որ իր մոտ առաջանում է, զարգանում է թոքաբորբ։ Գիտեք, շատ դժվար է իհարկե տարբերակել թոքաբորբի մանավանդ սկզբնական փուլում առաջացած գանգատները սովորական սուր ռեսպիրատոր հիվանդության ժամանակ առաջացած գանգատներից։ Պարզապես ես կասեմ, պետք է հետևողական լինել։ Երկարատև ձգձգվող հազը, երկարատև ձգձգվող ջերմության բարձրացումը, ջերմության կորը, հա, շատ կարևոր է բժիշկ եւ պացիենտ փոխհարաբերությունը ամբողջ հիվանդության ընթացքում, անկախ հիվանդության տեսակից՝ սուր ռեսպիրատոր հիվանդություն, բրոնխիտ, լորձաթարախային բրոնխիտ, թոքաբորբ, որովհետեւ դրանց անցումը շատ լղոզված է եւ շատ հեշտությամբ է անցումը տեղի ունենում եւ աննկատ է անցումը տեղի ունենում։ Եվ եթե այդ համագործակցությունը բժիշկ պացիենտ համագործակցությունը, նույն այսօր մենք ապրում ենք այնպես մի դարում, որ հեռախոսային կապը կարծում եմ շատ հասանելի է բժշկի եւ պացիենտի միջեւ, դա նորմալ է, երբ որ բժշկը զանգում է, պացիենտը զանգում է բժշկին ու այդ ջերմությունը բարձացավ, այդ չգիտեմ, հազը շատացավ եւ այլն, համենայն դեպս ին պրակտիկայում դա նորմալ է։
Չնայած մենք ապրում ենք անտիբիոտիկների դարաշրջանում, այտենց կարելի անվանել այս դարաշրջանը, որ մենք ապրում ենք, բայց ամեն դեպքում թոքաբորբը լինելով սուր ինֆեկցիոն բորբոքային process, միևնույնն է շարունակում է մահացության 5-րդ տեղը գրավել աշխարհում։ Եվ դա շատ բարձր թիվ է համարվում, իհարկե, օրինակ վերջին ստատիստիկ տվյալներով 2017 թվականին մինչև 5 տարեկան երեխաների շրջանում մահացության դեպքը կազմել է ընդհանուր մահացության դեպքի 15%-ը։ Դուք դա պատկերացնեք, դա ինչ մեծ թիվ է։ Կարծես մինչև COVID-ը թոքաբորբի հանդեպ մեր վերաբերմունքը, մեր էմոցիոնալ վերաբերմունքը, լուրջ վերաբերմունքը նաև, վախը, զգուշությունը, խոսքը չի գնում այդ բարդ դեպքերի մասին, այլ էր, հիմա հեղափոխություն տեղի ունեցավ։ Եվ ճիշտ ժամանակն է, որ մենք խոսենք, թե ինչով է հատկապես վտանգավոր նույն COVID-ը և ինչով է այն տարբերվում դասական թոքաբորբերից, իր կլինիկական ընթացքով, ռիսկերով։ Տեսեք, COVID առհասարակ կորոնավիրուսային համավարակը, որը ես կարծում եմ, որ արդեն իսկ դուրս է եկել բոլոր գրված եւ չգրված կանոններից, վարակի ընթացքը, հա, կորոնավիրուսային հիվանդության ընթացքը, ես կարծում եմ, որ որպես մասնագետ թույլ տվեք այդ արտահայտությունը անել, որ դուրս է եկել բոլոր գրված եւ չգրված կանոններից։ Սովորաբար մենք ասում ենք, ես իհարկե համաձայն եմ, ուղեկցող հիվանդություններ, տարիքը բարձր, 60-65 տարեկանից բարձր, այլ ուղեկցող հիվանդություններ ունեցող, քրոնիկական ուղեկցող հիվանդություններ ունեցող պացիենտների դեպքում իհարկե վարակվելու հավանականությունը շատ ավելի բարձր է, եւ հիվանդության ընթացքի ծանրությունն է շատ ավելի ծանր ընթանում հիվանդությունը։ Ամենաառաջի տեղում իհարկե գտնվում է սիրտանոթային COVID-ի դեպքում սիրտանոթային հիվանդությունները, շաքարային դիաբետը մահացության կազմում է ռիսկի գործոնի հետ կապված, կազմում է 8.9%-ը։ Երրորդ տեղում քրոնիկ ռեսպիրատոր հիվանդություններն են եւ չորրորդ տեղում անկալոգիական հիվանդությունները, որոնց զուգահեռ նաեւ այն պացիենտները, ովքեր ստանում են քիմիոթերապիա, ճառագայթ կամ համակցված ինչ-որ բուժում անկոլոգիական հիվանդության հետ կապված։ Ոչ բոլոր այն պացիենտները, ում մոտ ախտորոշվել է կորոնավիրուսային հիվանդություն, կարող է բարթանալ կորոնավիրուսային թոքաբորբով։ Դա միանշանակ պետք է ընդունենք եւ հասկանանք։ Հիմնականում մենք ասում ենք այն պացիենտները, այն քաղաքացիները, ովքեր երիտասարդեն չունեն այլ ուղեկցող հիվանդություն, որպես կանոն տանում են հիվանդությունը ոչ թոքաբորբային բարդացումով։ Բայց նաև պետք է հիշել, որ կորոնավիրուսային հիվանդությունը ունի ոչ միայն թոքային դրսևորում, ոչ միայն թոքային բարդացում, այլ նաև ունի արտաթոքային դրսևորում, հատկապես գիտենք շատ արտահայտված կոագուլոպացիաների մասին։ Դա դրա մասին նույնպես չպետք է մոռանալ կորոնավիրուսային պացիենտին, կորոնավիրուսային հիվանդության պացիենտին վարելու համար, թե պարտադիր չի պացիենտի մոտ առաջանա թոքաբորբ։ Իսկ եթե ամեն դեպքում առաջացել է կորոնավիրուսային պացիենտ համավարակով պայմանավորված թոքաբորբ, իհարկե տվյալ թոքաբորբը խիստ տարբերվում է մեր նախկինում դասական գրականության մեջ նկարագրված բազմիցս բոլորի փորձում հանդիպող դասական թոքաբորբերից։ Պետք չէ մոռանալ, որ վիրուսային թոքաբորբը որպես կանոն իզոլացված չի ընթանում եւ միշտ վիրուսային թոքաբորբին որպես կանոն գումարվում է բակտերիալ սուպերինֆեկցիա։ Նույնը տեղի ունենում կորոնավիրուսային հիվանդության դեպքում։ Կորոնավիրուսը լինելով շատ ագրեսիվ ռեսպիրատոր վիրուս, ամեն դեպքում միևնույնն է, կողքից ավելանում է իհարկե բակտերիալ սուպերինֆեկցիան։ Այս պարագայում կորոնավիրուսային թոքաբորբը բուժման հետ կապված տարբերակել մեր սովորական ունեցած թոքաբորբերից շատ դժվար է եւ նույնիսկ երբեմն ոչ նպատակահարմար, ոչինչ չի տալիս մեզ։ Այո, որտեղ ամեն դեպքում վիրուսային թոքաբորբին միանալու է բակտերիալ սուպերինֆեկցիան եւ մենք բուժելու ենք հիմնական այն օղակը, որը որ պայմանավորված է բակտերիալ ինֆեկցիայով, այսինքն թոքաբորբի այն մասը, որը որ պայմանավորված է բակտերիալ ինֆեկցիայով։ Արդյոք գոյություն ունի թաքնված շրջան թոքաբորբի, այսինքն միգուցե պացիենտի մոտ արդեն զարգանում է թոքաբորբ, բայց որևէ ախտանշան չկա, այսինքն չկա հաս, չկա բարձր ջերմություն, չկա մարմնի թուլություն։ Ինկուբացիոն շրջանը կորոնավիրուսային թոքաբորբի դեպքում տևում է շատ ավելի երկար, քան սովորական, քան մինչ այդ հայտնի մեզ թոքաբորբերի դեպքում։ Եթե մենք ռադիոլոգիական պատկերով ունենում ենք տիպիկ վիրուսային բնորոշ նշաններ, այսինքն վիրուսին բնորոշ թոքաբորբի նշաններ, ընթացքը որպես այդպեսին չեն տարբերվում, այստեղ արդեն հարցադրվում PCR նմուշառման հետ։ Ընթացքը չի տարբերվում COVID բացական եւ COVID դրական, եթե ռադիոլոգիական պատկերը նույնն է։ Իսկ թոքաբորբի կլինի դա COVID դրականով պայմանավորված, թե դասական առհասարակ թոքաբորբի բուժման ընթացքը, տևողությունը։ Եթե COVID ասոցացված թոքաբորբի եւ ոչ COVID ասոցացված թոքաբորբի բուժումը իհարկե տարբեր է, բայց կան ասպեկտներ, որոնք բացարձակապես նույնն են, կան ասպեկտներ, որոնք բացարձակապես տարբեր են։ Կարող ենք ինչ-որ օրինակներ բերել եւ
մոտեցումները ցույց ներկայացնել, այսինքն որ դեպքում ինչ բուժում է իրենից ենթադրում։ Դե բնականաբար կորոնավիրուսային հիվանդությամբ ասոցացված թոքաբորբը ընդհանրում է շատ ավելի ծանր եւ շատ ավելի ագրեսիվ։ Նրանց մոտ թթվասնակհավցը առաջանում է անկանխատեսելի եւ բուժման հետ կապված օրինակ անտիբիոտիկի ընտրության հարցում, եթե մենք ոչ COVID ասոցացված թոքաբորբի դեպքում կարող ենք step by step, հա, կամ աստիճանական անտիբիոտիկային ընտրություն կայացնել, իսկ կորոնավիրուսային ասոցացված թոքաբորբի դեպքում մենք գիտենք, որ հիմնական մենք անտիբիոտիկը ընտրում ենք միայն նախ անտիբիոտիկի ընտրության համար հստակ ցուցումներ գոյություն ունեն, լեկոֆորմուլայի հստակ շեղումներ գոյություն ունեն, ընդհանուր միջև կորոնավիրուսային հիվանդության պայմանավորված թոքաբորբի դեպքում հնարավոր է անտիբիոտիկային ընտրություն չկայացվի առհասարակ։ Հաշվի առնելով, որ սա վիրուսային թոքաբորբ է եւ չի միացել ձերասալ բակտերիալ սուպերինֆեկցիա։ Դրա համար պետք է լաբորատոր տեստերի որոշակի դինամիկա նայել լեկոֆորմուլայի գնահատմամբ եւ ոչ միայն լեկոֆորմուլայի գնահատմամբ։ Արդյոք ըստ պացիենտի է որոշվում, թե ինչ տեսակի դեղորայք կամ ինչ տեսակի հակաբիոտիկ է վերջինիս նշանակվելու։ Միգուցե այս ուղեկցող հիվանդությունների հետ կապակցված, միգուցե տարիքից ելնելով։ Այո, դուք շատ ճիշտ եք, ոչ միայն պացիենտ, ոչ միայն ինդիվիդուալ մոտեցում է պետք ցանկացած պացիենտին, այդ պերսոնիֆիկացիա կոչվածը բժշկության մեջ, այլ նաև պետք է ուղեկցող այլ մնացած երևույթները հաշվի առնել։ Ընդհանրապես ամբողջ հիվանդության վարման ընթացքում, հատկապես եթե սա եկեք զանազանենք այն, որ կատարվում է ստացիոնարում մասնագիտական թիմի կողմից ուղեցույցային բուժում, առանցքային բուժում, որը իհարկե ինդիվիդուալիզացվում է, եւ եկեք առանձնացնենք առաջնային օղակը եւ այն օղակը, երբ որ մարդն իրավունք ունի դիմել իր ընտանեկան բժշկին կամ ուղակի պոլիկլինիկա, եւ շատ հաճախ նույն առողջապահական համակարգի գերբեռնվածության հետ կապված կլինիկաներում աղճակալների դեֆիցիտի հետ կապված մարդիկ այլընտրանք չունեն, եւ ընթացակարգը, որը այսօր մշակված է, երբեմն ժամերով, օրերով թույլ չի տալիս, որ մարդիկ կարողանան հասնել նեղ մասնագիտական օղակ։ Եթե չլիներ պատերազմը, ավելի քան վստահ եմ, որ նախ համաճարակաբանական թվերը ավելի մեծ չէին լինի եւ կազմակերպելը այս պրոցեսի, այս հիվանդների բուժման շատ ավելի դյուրին կլիներ։ Ունենք այն, ինչ ունենք, եւ պետք է ավելի շատ փորձենք հետեւություններ անել, ինչպես անել, որ ավելի շատ մարդկային կյանքեր փրկվեն։ Ունենք այն, ինչ ունենք, հետեւաբար կան միգուցե պացիենտներ, ովքեր բժշկի հսկողության տակ իրենց հիվանդությունը վարում են տանը։ Տան պայմաններով, այսինքն բժշկ այցելում է տուն, նույնն կլինի դա ներերակային, հա, ստացումներ համակարգի տեսքով, թե հակաբիոտիկների ընդունում, այդ ամենը իրականացվում է տանը զուտ, որովհետև ինչպես Ավետիսը նշեց, հիվանդանոցներում այս պահին այդտեղ չկա ծառաբեռնվածությունից ելնելը։ Եվ մեզ երկար ժամանակ առողջապահության կազմակերպիչները հուշել են, նշել են, որ ամենից վատ սցենարը սա է, երբ որ կգա մի պահ, երբ որ այդ թվում բուժ աշխատողները կհիվանդանան եւ չի լինի այն մարդը, ով պետք է կազմակերպի այդ պրոցեսը։ Բայց արդյոք հիմա մեզ մեր երկրում նման վատ է տեսարանը, թե կառավարելի է։ Այո, մեր երկրում առողջապահական համակարգը աշխատում է գեր ծառաբեռնված, եւ ես չեմ պատկերացնում, որ գեր ծառաբեռնված բառը նկարագրում է այն իրավիճակը, ինչ որ հիմա տեղի ունենում Հայաստանի առողջապահական համակարգում։ Գեր ծառաբեռնված բառը ընդհանրապես չի նկարագրում, հավատացեք, լինելով այդ ամենի մեջ ամեն օր, թե ինչա կատարվում հիմա մեր առողջապահական համակարգում։ Եվս մեկ անգամ հերոսադիտողներին կոչանենք հետևել բոլոր, հա, համաճարակային բոլոր սանիտարահիգենիկ կանոններին, խնդրում եմ հետևեք։ Ցավոք կգա մի օր, երբ որ այ մեր իմ կոլեգայի ասացի պես չլինի նաև այն մարդը, որ պետքա բուժի այդ սանիտարահիգենիկ կանոնը չպահպանող քաղաքացում։ Եվ ձեր խոսքերը շարունակելով եւ փորձելով եւս մեկ անգամ բարձրացնել մեր հերոստատիտողների զգոնությունը, որ պետք է պահպանել այդ բոլոր կանոնները, եւս մեկ անգամ հասկանանք, որ հիմա որ դեպքերն են, երբ հիվանդությունը պետք է հիվանդը վարի իր բժշկի հետ տանը, եւ որ ծայրահեղ դեպքերն են, երբ արդեն լինելու է խիստ անհրաժեշտություն պացիենտին հիվանդանոցում պահեստելու։ Այս պայմանը ունենք խիստ կարիք մահճակալային ֆոնդի։ Այս բայդրությամբ ես ինքս որպես կլինիցիստ եւ ինձ հետ կհամաձայնեն մի շարք կլինիցիստներ, շատ ավելի ծանր պացիենտներ, մենք ստիպված ենք պահում տնային պայմաններում, տնային բուժման, եւ հավատացեք, դա շատ-շատ դժվար աշխատանք է, որ ծանր պացիենտին տնային պայմաններում են հնարավորինս բուժում, բայց գիտակցելով, որ իրենից էլ ավելի ծանրը ունի հիվանդանոցային բուժման կարիք։ Հետևաբար գոնե մեկ մահճակալ մի ժամ շուտ, հա, տրամադրել է էլ ավելի ծանր պացիենտին, դա բնականաբար ցանկացած բժշկի առաքելությունն է։ Հենց հավոք սրտի մենք հիմա կանգնացանք այն խնդրի առջև, եւ բժիշկը իր վրա վերցնում այդ բարդ պատասխանատվությունը տարբերակելու, թե այս պայդրությամբ որ պացիենտն է, որ ավելի անհրաժեշտություն ունի
Մեր բժիշկները իսկապես որ պայքար են մղում արդեն ամիսներ շարունակ եւ ես ինքս էլ ավետիս հաջող քեզ տեսնելով եւ քո գերձանրաբեռնվածությունը եւ գերհոգնածությունը հասկանում եմ թե ինչ տեսարան է այսօր ինչ պատկեր է տիրում հիվանդանոցներում եւ ահա այսքան ամիսներ անց մենք պետք է փորձենք հասկանալ ի վերջո ինչ գիտենք մենք այս համավարակի մասին եւ ինչ հաջողություններ ենք ճակերտավոր կարողացել գրանցել Իհարկե կարոտում եմ շատ-շատ եմ կարոտում ահա որ շատ եմ կարոտում Հիմա ինձ երևի լսում են նաև այն հիվանդները, այն հիվանդների ծնողները, որոնց ես բուժել եմ, այն բալիկների ծնողները, իրանք ինձ շատ լավ են հիշում ու շատ լավ են ճանաչում, ես իրանց ուզում եմ ասեմ, ես չեմ մոռացել ոչ մեկիդ, բոլորին կարոտում եմ, ձեր բալիկների ժպիտներին կարոտում եմ, առողջացած բալիկների ժպիտներին ու շնորհակալություններին կարոտում եմ, կարծում եմ կգա ժամանակ և մենք կշարունակենք մեր նեղ մասնակցության մեջ հաջողություններ գրանցել, բալիկներին բուժելով Մանկական օրթոպեդ վնասվածքաբանի պացիենտների թվում վերջին ամիսներին բացառապես COVID-19-ով վարակված մեծահասակներ են։ Սիրելի մասնագիտությունից անցումը մեկ այլ մասնագիտացման արագ էր ու առանց բարդությունների։ Միակ դժվարությունը նորածին որդու հետ շփումներ հեռավորություն պահպանելով։ Սեփական կյանքն ու ընտանիքը նժարի մի կողմ դնելով բժիշկը նախընտրել է զրկանքների ճանապարհը։ Յուրաքանչյուր փրկված կյանք ավելի թանկ է սկզբունքով։ Գրիգորյան Գագիկա թե Գևորգյան Գագիկ։ Գրիգորյան Գագիկուն է տվյալները։ Պետրոս Սաֆարյանը շաբաթը 7 օր, օրը 24 ժամ կապի մեջ է։ Վնասվածքաբան օրթոպեդը արդեն 7 ամիս է չի զբաղվում իր մասնագիտությամբ։ Ամբողջ ներուժով ներգրավված է կորոնավիրուսի դեմ պայքարում։ Հասցրել է հազարավոր COVID-19-ով հիվանդների ընդունել ու ճանապարել։ Փոխարենը 2 ամիս է, ինչ չի տեսել ծնողներին։ Կորոնավիրուսային վարակն ամբողջովին հաղթահարելուց հետո, երբ հեռախոսազանգերը կլռեն, պատրաստվում է դադար առնել, հանգստանալ, վերապատրաստվել ու շարունակել աշխատել որպես վնասվածքաբան օրթոպեդ։ Շատ-շատ եմ կարոտել իմ մասնագիտությանը, ինչով որ զբաղվել եմ երկար տարիներ եւ ցանկալի է իհարկե դաղամ նորից շարունակեմ։ Իհարկե շատ օգնում է այդ վիրաբուժական կարգապահությունը, այս ցանկացած վիրաբուժ ինքը արդեն իր ենթագիտակցության մեջ նստած է կարգապահություն, նստած է հակահամաճարակային կանոնների պահպանում, վարակի դեմ պայքար, որովհետև վիրաբուժությունը սերտ կապ ունի տվյալ մասնագիտության հետ։ Հպարտությամբ կարող եմ նշել, որ 7 ամիսների աշխատանքի ընթացքում կոլեկտիվի 90%-ը եւ ավելին չի վարակվել եւ շարունակում է իրենց գործունեությունը։ Վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի գիտական կենտրոնի վերապրոֆիլավորումը ինֆեկցիոն հիվանդանոցի տեղի ունեցավ մարտի 21-ին։ Կարճ ժամանակահատվածում այն վերափոխվեց, վերազինվեց, համալրվեց անհրաժեշտ սարքավորումներով, հանձնակազմը վերապատրաստվեց ու անցավ բնականոն աշխատանքի։ 7 ամսվա ընթացքում կենտրոնն ընդունել է շուրջ 3000 պացիենտի, արձանագրվել է մոտ 120 մահ։ Պրակտիկորեն բոլոր մահճակալները զբաղված են, մահճակալային ֆոնդը դուրս գրվելուց տրիաժ կենտրոնը տեղեկանում է անմիջապես մի հիվանդ մեզ ուղղորդում է։ Այսինքն այսօրվա դրությամբ մենք ազատ մահճակալ չենք ունենում պրակտիկորեն 15 րոպե անգամ։ Անձնակազմին նայում եմ իրանց մոտ ռոբոտացած վիճակ ոնց որ լինի արդեն։ Իրանք գիտեն, որ դա պետք է անել, իրանք չունեն, մենք շաբաթ, կիրակի, գիշեր, ցերեկ, պետք է անում ենք վերջ, որպես ղեկավար ուղղակի հիանում եմ ու հպարտանում եմ, որ նման մեր սթաֆ ունենք, նման աշխատակիցներ, նման բժիշկներ ունենք, բժիշկ տեսակը հենց դա է աստինց, հա։
որ ամեն ինչ անում է նվիրված, որպեսզի պացիենտին օգուտ լինի։ Ավետիս վիտամիններով հագեցած ցիտրուսների շարքը շարունակում ենք եւ տրամաբանական շարունակությունը կիվի։ Լիլիթ, քեզ դժվար կլինի հավատալ, բայց ցիտրուսային այս շարքին անդրադառնալիս պետք է նշել, որ կիվին վիտամին C-ի պարունակությամբ գերազանցում է եւ նարնջին եւ կիտրոնին։ Այսինքն, ինչու մենք որոշեցինք ցիտրուսային շարքին անդրադառնալ, որովհետեւ այս օրերին հարգելի հեռուստադիտող, կորոնավիրուսային համավարակի մասին ենք անընդ մեջ խոսում, նույնիսկ եթե խոսում ենք դասական թոքաբորբից, ապա վերջում ուզած թե չուզած խոսում ենք ուրեմն համավարակից եւ COVID թոքաբորբից։ COVID թոքաբորբի ժամանակ արդեն բազմիցս լսել ենք, որ ռիսկի գործոն են համարվում այն մարդիկ, ովքեր ունեն իմունային համակարգի խնդիր, եւ նրանք, ովքեր որ պլյուս այդ ամեն ինչին ունեն ուղեկցող ծանր հիվանդություններ։ Ոստի ինչն է կարևոր։ Կարևոր է, որ եւ հիվանդության օրերին, եւ հիվանդությունից հետո, եւ դրանից առաջ իհարկե մենք ունենանք առողջ ծննդակարգ։ Առողջ ծննդակարգ ասելիս մենք բնավ նկատի չունենք, որ վերցրեցինք կիվին, սուպեր պրոդուկտ սարքեցինք, կերանք եւ միանգամից լավացանք։ Այսինքն այն հետեւողական, աստիճանական ամենօրյա վիտամիններով հարուստ սննդի, տվյալ դեպքում մրգերի օգտագործումն է, որը ամրացնում է մեր իմունիտետը, մեզ դարձնում ավելի քիչ խոցելի։ Վիտամին C, վիտամին E, հզոր հակաօքսիդանտ է։ Մենք միասին արդեն շատ ենք հասցրել խոսել հակաօքսիդանտների օրգանիզմի առողջությանը միտված ֆունկցիայի մասին, մասնավորապես կենտրոնական նյարդային համակարգի եւ ինչու՞ չէ սիրտանոթային համակարգի, որովհետեւ հակաօքսիդանտներն են, որոնք որ դադարեցնում են եւ դանդաղեցնում են այսպես կոչված մահացին, մահաբեր օքսիդատիվ ստրեսը։ Իսկ օքսիդատիվ ստրեսը այն պաթոֆիզիոլոգիական մեխանիզմն է, որը արագացնում է մեր կենսաբանական մահը։ Հետևաբար շատ ավելի շատ օգտագործելով այն մթերքները, որոնք պարունակում են հակաօքսիդանտներ, վիտամիններ, միներալներ, օրինակ տեսեք, պարունակում է մեծ քանակությամբ կալիում։ Դուք գիտեք, կալիում խոսելիս բանանի հետ է, ծիրանի հետ է ասոցացվում, բայց այդ թվում եւ կիվիի մեջ պարունակում է զգալի քանակությամբ կալիում, ինչը լավացնում է մեր սրտի կծկումները, այսինքն ընդհանրապես սիրտանոթային համակարգի։ Սրա գլիկեմիկ ինդեքսը, այսինքն շաքարի տեսակետից վտանգավոր լինելը եւ գիրանալու տեսակետից նաեւ վտանգավոր լինելը բավականին ցածր է։ Դրա համար շատ օգտագործելով խնդիր չենք ունենում, հատկապես այն կանայք եւ աղջիկները, ովքեր շատ ավելի կարեւորում են իրենց գեղեցիկ կազմվածքը, նրանք չունեն այս խնդիրը եւ կարող են ռացիոնում ավելի շատ ավելացնել գիրը։ Եվ ես նաեւ շատ կուզենայի, որ մենք կարողանայինք այս բոլոր մթերքները ավելացնել երեխաների ռացիոնում, այսինքն որ դեռ փոքր հասակից երեխայի մոտ կարողանանք ձևավորել ճիշտ իմունային համակարգ եւ խարինենք կոնֆետները եւ քաղցրավենիքը ճիշտ մրգերով եւ հատկապես այս մրգերով, որոնք այս սեզոնին մենք կարող ենք օգտագործել։ Ես անկախ ինձնից ուզում եմ այս անկեղծության էլեմենտները դրսեւորել, տեսեք, իմ ու ձեր սերունդը մենք մեր այն ժամանակ, որ մենք էինք շատ փոքր, կիվին մի փոքր ավելի ճոխություններ եւ դեֆիցիտ էր։ Իհարկե գուցե ոչ հենց մեզ համար կամ մեր ընկերների համար, բայց դա ժամանակաշրջանն էր այդպեսին եւ իհարկե եթե կա հնարավորություն, իսկ հայկական շուկայում այսօր քանի դեռ հասանելի է, հայկական շուկայում մրգերի եւ մթերքների բազմազանությունը շատ մեծ է, ուստի եթե կարելի է այդ արհեստական հատկապես քիմիական բաղադրությամբ շաքարները ամբողջությամբ փոխարինել մրգերով, բանջարեղեններով, այդ թվում եւ կիվիով, իդեպ հասարակությունը եւս բաժանվում է երկու մասի՝ կիվի սիրողներ եւ կիվի չսիրողներ, ինչպես որ իմբիր կամ ասենք մանանեխ, դրա մասին խոսել ենք, հետաքրքիր ֆենոմեն է։ Կարծում եմ այս ախորժաբեր գույնը, դու գիտեք նաեւ առողջության տեսակետից, որ միայն սնունդ չի, որ որպես կիվին օգտագործվում է, այդ թվում այն հայտնի դրվագները, որ աչքերին դնում են, դիմակներ են պատրաստում, կարծում եմ այդ կոսմետոլոգիական տեսակետից դուք ավելի շատ ասելիք։ Հակացուցումներ ունի։ Որպես այդպիսին ոչ, որպես այդպիսին ոչ, պարզապես կան մի շարք ստամոքսային հիվանդությունների սրացումներ, երբ որ այդ գրգռիչ հատկությունները, որոնք կարող է դրսևորել կիվի շնորհիվ իր հետաքրքիր բաղադրության, պետք է դրանից զերծ մնալ, հավելեմ նաև հղիության ընթացքում օգտակարությունը, թե բավականին մեծ քանակությամբ ֆոլատը թույլ է պարունակում, ինչը որ կհաստատեք, որ շատ անհրաժեշտ է ձեզ։ Այո, հաստատում եմ եւ ամփոփենք մեր այսօրվա թողարկումը։ Գիտես Ավետիս, եւ դու որպես բժիշկ եւ մեր բոլոր այն գործընկերները, ովքեր տաղավարում են լինում եւ
հիմնականում առանցքային թեման համավարակն է COVID-19-ն, ամբողջությամբ չեն կարողանում իրենց հույզեր, հուզմունքը եւ անհանգստությունը արտահայտել, ինչու, որովհետեւ մենք եթերում ենք եւ չենք ուզում տագնապ կամ խոճապ առաջացնել հասարակության շրջանում, բայց սիրելի հերոստատիտողներ, ես ուզում եմ եւս մեկ անգամ բարձրացնել մեր բոլորի զգոնությունը։ Այո, իրավիճակը կառավարումից այս պահին դուրս է եկել, այո, հիվանդանոցներում տեսարանը եւ իրականությունը որոտիրում է, սարսափելի է, այնպես որ խնդրում եմ, եկեք գոնե թե այս ժամանակահատվածում մենք այս համավարակին չվերաբերվենք, արհեստացին է այն, վտանգավոր է, թե վտանգավոր չէ, պարզապես ընդունենք փաստը, որ այն կա, եւ նաեւ ընդունենք փաստը, որ եթե հիվանդություն ուղեկցվում է թոքաբորբով, ապա հետևանքների մասին խոսելը դժվար է, եւ ինչպես նաեւ ենթադրելը, թե ինչ ընթացք կարող է ունենալ հիվանդությունը։ Լիլիթ, ես այս էմոցիոնալ պորտկումը նաեւ շատ դրական եմ նայում, եւ մի բան հիշեցնեմ, պարզապես հարգելի հեռուստադիտող, մենք բոլորս, հատկապես մենք, նրանք ովքեր գրում են այս համազգեստը, իսկապես պայքարում ենք երկու ճակատով, լինենք մենք բուժող բժիշկ, թե լինենք առողջապահության կազմակերպիչ, եւ այն փոքրիկ ժպիտները եւ էպիզոդները, որոնք անգամ հաղորդման ընթացքում ես ինձ թույլ եմ տալիս, սրանք բնավ չեն թերագնահատում այն վիշտ, այն մտահոգությունները, որ բոլորս ունենք, բայց այստեղ կարևոր է հիշեցնել իմաստուններից մեկի խոսքը. ժպտում են ուժեղները եւ լալիս են ուժեղները։ Առողջ եղեք։ Մի մոռացեք, առաջինն առողջությունն է։